Ազգային ժողովի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում քննարկվել է 2022 թվականի բյուջեն։ Հայաստան խմբակցության պատգամավոր Արտուր Խաչատրյանն էլ հետաքրքրվել է. Ինչով են պայմանավորված 2022 թվականի բյուջեի տնտեսական աճի կանխատեսումները, ընդգծելով, գուցե դա պայմանավորված է հայ-թուրքական սահմանը բացելով, թե ամուսնարը շահագործելու պայմաններում։ Հարցինի պատասխան Վահան Քերոբյանը նշել է, որ 2022 թվականի բյուջեի եւ տնտեսական աճի կանխատեսումների մեջ հայ-թուրքական սահմանի բացումը որպես կանխատեսում ներառված չէ։ Նաեւ ընդգծել է ամենակարևոր բաներից մեկը, որը պետք է բերի տնտեսական աճի աննախադեպ ծավալի կապիտալ ծախսերն են։ Պարոն նախարար, մի քանի հարց ունեմ ձեզ տալու։ Երբ կարդում ենք կառավարության ներկայացրած բյուջեն, 7% տնտեսական աճը նույնիսկ պարզ վիճակագրությամբ չի երևում։ Այսքան հավանականությունների բաշխումը, որ նայենք, 7%-ի չի գալի որևէ կերպ։ Դեպի ներքև հավանականությունն ավելի մեծ է, քան դեպի վերև։ Ամենամեծ հավանականությունը 4-րդ եռամսյակի համար 5-ից 7%-ն է, որը 28-ու քանի%-ի է։ Դե ինչի՞ եք որոշել 7%-ին դնեմ, չգիտեմ, բայց եթե որոշել եք, ուզեմ հասկանամ, այդ 7%-ը որտեղից է գալի։ Ակնկալում եք, որ ամուսնարը կշահագործի փող կգա, թե ակնկալում եք, որ հայ-թուրքական սահմանի բացման արդյունքում տնտեսական աճ կլինի։ 2022 թվականի բյուջեի եւ մեր տնտեսական աճի կանխատեսումների մեջ հայ-թուրքական սահմանի բացումը որպես կանխատեսում ներառված չի, եւ հետեւաբար դրա վերաբերյալ խոսակցությունները այս պահին ժամանակավոր են, մենք չենք ակնկալում, որ այն ձևով, որով պաշտպանված կլինեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահերը եւ տնտեսության շահերը, մենք կարողանանք հաջորդ տարի հայ-թուրքական սահմանը բացել։ Այդ կանխատեսումը չկա մեր բյուջեի նախագծում։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հովիկ Աղազարյանն էլ առաջարկել է տուգանել խանութից առած ՀԴՄ դուրս եկող քաղաքացուն։ Կարելի է, եթե ամեն ինչ լավ է, իսկ եթե ինչ ինչ որ մենք ակնկալում ենք, կարելի է այսպիսի որոշում ընդունել, օրենք ընդունել, որ քաղաքացին, եթե առիթի կենտրոնից խանութից դուրս է գալիս այդ պահին առանց ՀԴՄ-ի, իր նկատմամբ վաճառարություն կիրառվի, կարելի է այդպիսի բան մտածել, թե ոչ։ Իշխանական թևի պատգամավոր Հովիկ Աղազարյանը անդրադարձել է խաղողի մթերման խնդիրներին և տեղեկացրել, անձամբ հեռախոսով գյուղացիների կողմից ճանապարհներ փակելու մի քանի դեպքեր է կանխել։ Էկոնոմիկայի նախարարն էլ այդ հարցում առաջացած խնդիրներում անուղակիորեն մեղադրել է սեփականաշնորհված գինու գործարանին, որը չի աշխատում, ինչն էլ իր հերթին մեծ վնաս է հասցնում տնտեսությանը։ Խաղողի մթերումը արդեն ըստ էության ավարտվել է, և իհարկե, եթե խոշոր մթերողներից մեկը վերջի պահին չհրաժարվել մթերելուց, մենք այս տարի ևս չենք լսի խաղողի մթերման մասին։ Խոսքը պարոն Գայիկ Ծառուկյանի գործարանի մթերման մասին է, որը հրաժարվեց այս տարի մթերելուց, իր գործն է, իր բիզնեսն է, որոշակի լրացի շարժումներ մեզնից պահանջեց, բայց ոչ այդքան շատ, ճիշտ է, զանգեր շատ են եղել, բայց ճանապարհ փակել եղել է ընդամենը 2 էպիզոդ, 2 կամ 3 էպիզոդ, ես ինքս էլ բազմաթիվ գյուղացիների հետ եմ հանդիպել։ Արդարադատության նախարարության կողմից կառավարություն առաջարկ է ներկայացվել աշխատավարձերի մոտ 100%-ի չափով հավելում վճարել գլխավոր դատախազին և նրա տեղակալներին։ Համաձայն նախագծի, որպես առանձնակի ռիսկային և մասնագիտացում պահանջող պաշտոններ են սահմանել գլխավոր դատախազի, նրա 4 տեղակալի պաշտոնները, ամենաբարձր գործակիցն էլ 120։ Սահմանվել է Հայաստանի Հանրապետությունում հակակոռուպցիոն կոմիտեի միջդատական վարույթի օրինականության նկատմամբ հսկողության վարչության աշխատանքները համակարգող տեղակալի համար։ Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագնացման ուղված գործառույթների ոլորտը համակարգող տեղակալի համար հավելավճարի չափ է սահմանվել 90%-ով, գլխավոր դատախազի տեղակալի համար 100%-ով։ Հակակոռուպցիոն կոմիտեի միջդատական վարույթի օրինականության նկատմամբ հսկողության վարչության դատախազի համար ևս 100%։ Թերեզ Հովանիսյան, Երկիրն Այսօր։